Դուք շուրջ 16 տարի Մայրաթորում հայ առաքելական եկեղեցում ծառայել եք որպես հոգևոր սպասավոր։ Այո։ Եկեղեցու կողմից տիրադավ հռչակված սրբազանների հետ կապված ում հետ եք դուք ծառայություն իրականացրել, ովքեր են եղել ձեր առաջնորդները, ինչ պատմություններ եք հիշում, ինչպիսի առաջնորդներ էին նրանք, արդյոք այնքան սուրբ են, որքան հիմա ներկայանում են եւ Նիկոլ Փաշինյանի հետ փորձում են մաքրագործել, հա, այսպես ասած եկեղեցին։ Տեսեք, ես բնականաբար ճանաչում եմ բոլորին, սարկավակ ժամանակ եղել եմ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում, վանահայրը եղել է Անուշավան սրբազանը, որևէ արտառոց բան չունեմ իր հետ կապված, առաջնորդ բնականաբար վանահայր առաջնորդ եղել է որպես եւ շատ ավելի եկեղեցասեր, այն ինչ որ ես տեսել եմ, էլի, այսինքն ինչ որ ես կարող եմ ասել։ Ինձ համար զարմանալի էր, որովհետև նաև նախկին իշխանությունների հետ մտերմություն ջերմ հարաբերություններ են ունեցել։ Նավասար սրբազանը քաղաքական առումով կարող ենք բացառել, որ իր մոտիվացիան վեհարանը վեհափառից ազատելու դա քաղաքական դրդապատճառներն են, այլ պատճառներ կան։ Ես կարծում եմ, որ չգիտեմ ինչ պատճառներ կան, բայց ամեն դեպքում միշտ մտերիմ հարաբերություններ ա եղել նախկին իշխանությունների հետ, որևէ արտառոց բան չի եղել վստահ եմ, այսինքն ամենայն դեպս այն ժամանակահատվածում, որ ես եմ եղել այնտեղ։ Դրանից հետո ես եղել եմ Արարատյան թեմի հոգևորական որպես եւ նույնը Նավասար սրբազանը, որևէ արտառոց բան չի եղել, այսինքն միշտ ես իմացել եմ որպես եկեղեցասեր, որպես հայրենասեր անձնավորություն եւ էլի ու էլի ինձ համար շատ տարօրինակ կերպով, շատ զարմանալի կերպով եւ նաեւ ասեմ շատ ցավալի կերպով, որովհետեւ բոլորիս էլ հայտնի է, որ նաեւ Նավասար սրբազանն է մտերմիկ հարաբերություններ ունեցել նախկին իշխանությունների հետ, դա թաքցված չի եղել, դա որևէ կերպ պահված չի եղել եւ դա ակնհայտ է եղել բոլորի համար եւ ես կարծում եմ, որ նույնիսկ նախկին իշխանություններն են շփոթմունքի մեջ, թե ինչի պիտի Նավասար սրբազանը այսօր Փաշինյանի ձեռքը սեղմեր, որովհետեւ եկեղեցու բարեկարգում ասվածը նույնիսկ 10 եպիսկոպոսները գիտեն, որ այսօրվա իշխանությունները չէ, որ պետք է իրականացնեն։ Այդ դեպքում ո՞րն է դրդապատճառը, որ միացել է Նիկոլ Փաշինյանին։ Չեմ կարող հստակ ասել, որն է դրդապատճառը, որովհետև իրենք նշում են, որ եկեղեցու բարենորոգում, բարեկարգում եւ այլն, բայց այստեղ եկեղեցու իրենք էլ շատ լավ գիտեն, վստահ եմ իրենք շատ լավ գիտեն, որ ոչ իրենք են եկեղեցին բարեկարգողներն ու բարենորոգողները, ոչ էլ այսօրվա իշխանությունները։ Ես կարծում եմ յուրաքանչյուրը նրանցից ունի իր պատճառը եւ այդ 10-ին համատեղել եւ մեկտեղել է իրենց արժև դրված այն կարծում եմ կոմպրոմատները, որոնք որ ստիպել են իրենց միանալ այդ շարժմանը։ Տեսեք, Արշակ Սրբազանի դեմ էլ լուրջ կոմպրոմատներ կային, ներկայացնում էին, հետո ինչ-որ տեսանյութեր հրապարակվեցին, որոնք իհարկե Սրբազանը չի ընդունում, ասում են դա ես չեմ տեսանյութերում։ Նա չհանձնվեց։ Այո։ Բայց մյուսները, օրինակ Գևորգ Սրբազանը, որը ինչպես եկեղեցականների շրջանում են ասում, մարդ է դարձել, այսպես ասած, հենց վեհափառ հայրապետի եւ նրա քրոջ որդու շնորհիվ։ Այո։ Նրանց հետ ունեցած քրոջ որդու հետ ունեցած կապերի շնորհիվ։ Բարոյական տեսանկյունից ինչ է սա նշանակում։ Ոչինչ։ Բարոյական տեսանկյունից սա ոչինչություն է։ Այսինքն եւ Մայրաթորում եւ թեկուզ իր շրջապատում, թեկուզ մյուս տեղերում, որտեղ որ հայտնի է, որտեղ որ ճանաչում են, բոլորը շատ լավ գիտեն, որ այն ամենը ինչին հասել է Գևորգ եպիսկոպոսը նախկին, հասել է վեհափառի շնորհիվ եւ Մկրտիչ Սրբազանի շնորհիվ, որովհետեւ թե ուսանող տարիներից Սևանի Վազգենյան դպրոցում ուսանելիս, թե հետո Գևորգյան ճեմարանում եւ թե հետո երբ որ ավարտեցին վեհապառ ուղարկեց ԱՄՆ սովորելու, հետո ուղարկեց Անգլիա սովորելու, հետո բերեց եկավ Հայաստան, նշանակվեց Մայրաթորում, հետո նշանակվեց վեհապառը իր համար հատուկ թեմ ստեղծեց Արարատյան թեմը կիսելով եւ Մասյացոտիաց թեմ ստեղծելով եւ նրան նշանակելով թեմի առաջնորդ, կարգելով թեմի առաջնորդ, նա ուներ այն բոլոր բարեհաճությունները, այսպես ասեմ, վեհապառի կողմից, որը որ կերազեր Մայրաթորում յուրաքանչյուր հոգևորական։ Այսինքն ունենալով այդ ամենը, այսօր հուդայաբար մեջքից հարվածել վեհապառին, սա կարծում եմ
մի քիչ ավելի բարոյականությունից զրկված լինելն է։ Դուք չեք տեսնում վեհապարի մեղքը այս ամենի մեջ, օրինակ նա իրեն շրջապատել է այդպիսի մարդկանցով, հավատացել վստահել է այդպիսի մարդկանց։ Ես հիշում եմ, երբ որ մամուլում սկսեցին գրել Նավասարդ Կճոյանի Բենթլիի պատմությունը, վեհապար Հայրապետը կանգնեց եւ ասաց, որ նվեր է ստացել, այսպես ասած արդարացրեց, հա, Նավասարդ Կճոյանին, բայց այդ ամենը չի գնահատվել։ Դուք այստեղ չեք տեսնում վեհապարի մեղքը, ինքը արդյոք չպետք է նախաձեռնել հենց այդ մաքրման գործընթացը սկսելով Նավասարդ Կճոյանի նման հոգևորականից, Գևորգ Սրբազանի նման հոգևորականից։ Տեսեք, վեհապարի մեղք ասելով ես շատ ավելի լայն եմ հասկանում եւ ես վստահ եմ, որ ինչպես եւ ես, ինչպես մնացած բոլորը, մենք չենք որ պետք է քննենք մեղքերը եւ մնացած ամեն ինչը։ Ես կողմ եմ յուրաքանչյուր տեսակի ռեֆորմների մայրաթոռում եւ Էջմիածնում եւ ընդհանրապես հայ առաքելական Սուրբ եկեղեցում, այո, մշտապես պետք է լինեն ռեֆորմներ, մշտապես պետք է լինեն ինչ որ նոր մտքեր, նոր փոփոխություններ, որոնք որ ստիպում են եկեղեցին ել ավելի զարգանալ, որոնք որ ստիպում են եկեղեցին ել ավելի մոտենալ ժողովրդին, որովհետեւ եկեղեցին վերջը ժողովուրդն է։ Իսկ ինչ վերաբերում է տեսել է այն ժամանակ այդ մեղքերը թե չի տեսել եւ այլն, դրանք ես կարծում եմ բոլորի համար ակնհայտ բաներ են եւ բոլորը տեսնում են, որ ես կարծում եմ, որ վեհապարը ժամանակ է տվել ուղղվելու համար, ժամանակ է տվել այն ամենը ինչ որ կատարվել է շտկելու համար եւ կարծում եմ չի ստացվել։ Եվ բնականաբար այսօր էլ հենց այդ եթե այն ժամանակ կանխվեր, այսօր այս վիճակը չէր լինի։ Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը ինչպես կգնահատի այն հոգևորականներին, այն սրբազաններին, ովքեր այս ընթացքում, ինչպես դուք եք ասում, մեջքից հարվածելով կաթողիկոսին իր կողմն են անցել։ Շատ վատ։ Յուրաքանչյուր կոպիտ ասեմ, դավաճանի հետ վարվում են նույն ձևով, ինչին որ ինքը արժանի։ Այսինքն այսօր եթե մայրաթոռից են դավաճանվում, մայրաթոռն է դավաճանվում, դա եւ Նիկոլ Փաշինյանը կդավաճանվի, եւ մնացածները կդավաճանվեն, որովհետեւ եթե մի անգամ որևէ մեկը դավաճանում է ինչ-որ մեկին, նա հստակ ընդունակ է դավաճանելու նաեւ այն մյուսին։ Իսկ ինչ վերաբերում է եկեղեցու եւ մայրաթոռը լքել ու դավաճանելը, սա արդեն որևէ տեղ չտեղավորվող հանգամանք է։ Տեսեք, տեղեկություններ տարածվեցին, որ վեհապար Հայրապետի եղբայրը Եզրա Սրբազանը գործակալ է։ Փաստաթուղթ նույնիսկ հրապարակվեց, սակայն հետագայում մեր գործընկերները նույն փաստաթուղթը եւ նույն բարձրաբանում ազգային անվտանգության ծառայությունից չկարողացան ստանալ։ Առեղծվածային պատմություն չէ ձեզ եւ ինչ է թաքնված այս ամենի հետևում։ Պատահական չէ, որ իշխանական civic լրատվամիջոցը հրապարակել, որի վերաբերյալ մենք հետագայում չկարողացանք որևէ այլ տեղեկատվություն ստանալ։ Թուղթ հրապարակվեց, որով որ գործակալ է։ Ճիշտ է։ Դուք երբևէ ձեր կյանքում 30 կամ 40 տարվա թուղթ տեսել եք։ Իրական թուղթ 30 կամ 40 տարվա։ Եթե գրքերի մասի չէ, Ես տեսել եմ թուղթ, փաստաթուղթ արխիվում 30 կամ 40 տարվա։ Այդ փաստաթուղթը խունացած, որտեղ ու ոնց ուզում է պահեն այդ փաստաթուղթը։ Չի կարող լինել սպիտակ եւ մաքուր ջերմակ ուղակի սև թանակով գրված թուղթ, որտեղ որ չկա կնիկ, որտեղ որ չկա անուն ազգանուն, ստորագրություն եւ այլն եւ այլն։ Այսինքն 30 կամ 40 տարվա թուղթ այսօր ես էլ կարող եմ որևէ թուղթ բերել, ասել որ ես էլ տիեզերագնաց եմ։ Բայց ամեն ինչ ապացուցել է պետք։ Այսինքն ֆեյքերով եւ յուրային լրատվամիջոցներով դա տարածելը եւ իմիտացիա ստեղծելը, որ գործակալական ես իմ ինչ ցանց կամ չգիտեմ ինչ։ Հետո ես էլ կարող եմ անել։ Գիտեք, որ վերջին օրերին հոգևորականների նկատմամբ մեղադրանքներ են առաջադրվում, նաև որոշ մարդկանց վկաների կարգավիճակ են տալիս, կարծիք կա, որ նպատակն այն է, որպեսզի նրանց ելքը Հայաստանից արգելվի,
որպեսզի նրանք հետագայում չկարողանան դրսում կազմակերպվող հոգևոր ժողովին մասնակից լինել։ Դրա վերաբերյալ ինչ կարծիք ունեք եւ ի վերջո հոգևոր ժողովը 21-րդ դարում միայն ուղիղ տետատետ հանդիպման միջոցով չի, հա, որ իրականացվում է էլեկտրոնային եղանակով է հնարավոր, տեսակապով է հնարավոր, ինչ է թաքնված այս ամենի հետևում։ Տեսեք, մանավանդ վերջին օրերին մենք նկատեցինք, որ քննչական կոմիտեն սահմանափակումներ մտցրեց տեղաշարժի մեջ 6 եպիսկոպոսների, Գերագույն հոգևոր խորհրդի անդամներ, ովքեր որ պարզապես ներկայ էին գտնվել Գերագույն հոգևոր խորհրդի նիստին եւ իրենց գործառույթն են իրականացրել վերջի վերջո։ Սահմանափակումները բոլորիս հայտնի կարգալուծության հետ կապված էր, որ իբր թե դատարանի ակտը չի իրականացվել եւ այլն, բայց որևէ մեկը կլինի երկրի դատարան, կառավարություն, որևէ քաղաքացիական իշխանություն իրավունք չունի միջամտել մայրաթոռի ներքին գործերին։ Սա մայրաթոռի բացառապես մայրաթոռի ներքին գործն է եւ որևէ մի հոգեվորական մայրաթոռը չունի աշխատանքային պայմանագիր, որը որ կարելի է լուծարել դատարանով կամ դատարանով այն վերականգնել։ Հետևաբար նույնիսկ դատարանը եւ դատական որևէ մարմին իրավունք չունի այն քննել։ Հետևաբար թե վերականգնվելու եւ թե չգիտեմ կարգալուծության վերաբերյալ դատարանը չի կարող որևէ որոշում կայացնել։ Դա բացառապես մայրաթոռին է։ Իսկ եպիսկոպոսների մուտքը արգելելը, ելքը արգելելը երկրից եւ տեղաշարժը սահմանափակելը, սա իմ կարծիքով բացառապես վերաբերում է եպիսկոպոսական ժողովին, որը պետք է տեղի ունենար փետրվարի 16-ից 19-ին Ավստրիայում։ Այսինքն ես չեմ կարծում, որ կարգալուծության հետ կապված սահմանափակումներ կարող է մտցվել։ Դե բնականաբար արդեն ճնշումներ է, որ չկարողանան իրականացնել եպիսկոպոսական ժողով։ Բայց այսօր այն տեխնոլոգիաների դարաշրջանն է, որով որ կարող են իրականացնել, ասենք օրինակ, չգիտեմ, Zoom-ով, օրինակյա։